Արգելի գործընկերներ, ես գլուխ եմ խոնարհում մեր բուժաշխատողների առջև, որոնք որ 24 ժամյա ռեժիմով աշխատում են, կարծում եմ չկա քաղաքացի, որ այսօր նրանց ռիսկայնությունը ամենաբարձրը չգնահատի, բայց ինչևից է, մենք կանգնած ենք շատ բարդ իրավիճակի առաջ, եւ ասել եմ, նորից եմ կրկնում, հիմա մենք պետք է ստապ զգոն պահի լրջությունը գնահատենք, ոչ թե միայն նախադասությունները ասելով, երկու մասի կբաժանեմ, առաջինը դա մարդկանց անվտանգությունն է, առողջապահական անվտանգությունը, եւ եթե մենք ուզում ենք գնահատենք, թե ինչի ենք մենք այսօր արտակարգ դրություն մտցնում, պետք է մենք հասկանանք, իսկ 10 օր առաջ կարող ենք մտցնենք, թե չէ, թե ինչո՞ւ մի վիճակագրություն էր պետք, դինամիկա էր պետք, կամ 10 օր առաջ կամ 5 օր առաջ գիտենք այսօր ինչա լինելու, եւ 5 օր հետո գիտենք, թե ինչա լինելու։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ մենք պետք է հասկանանք, թե ինչ է լինելու, եւ շատ բարդ է դա, չեմ ասում ի՞նչ է, բայց դա հասկանալու համար մենք պետք է ճիշտ գրիտ որոշումներ ընդունենք եւ տեսնենք քայլերի հաջորդականությունը ինչպեսին է։ Օրինակ, առաջին մարտը, երբ որ գնաց կարանտինի եւ բնականաբար մեկուսացվեց, դրանից հետո Իտալիայի ռեյսից հետո, երբ որ մարտիկ էին եկել, բավարար էր, որ մենք մենակ ասենք, որ գնացեք ինքնամեկուսացեք, թե պետք էր կոշտ միջոցներ ձեռնարկել, ինչքան էլ դա ոչ ստանդարտ միջոցներ են։ Ես կարծում եմ, մենք դա պետք է անպայման անեինք, բայց ինչևից է, այս եղած վիճակը մենք պետք է կարողանանք հաղթահարելու ռեալ ազդակներ ստանանք, որտեղ հիմա ինֆորմացիա ենք ստանում, որ մարդկանց թիվը ավելանում է եւ պետք է այդ շրջանակը շատ ավելի բարդ է լինելու, ուրեմն իմանալը, մեր քաղաքական ուժի ղեկավարը դեռևս մարտի 3-ին կարանտինի մասին հստակ հարցադրումներ արել է։ Գագիկ Ծառուկյան ասել, հստակ պետք է կարանտինը աշխատեր այդ ժամանակ։ Չենք արել, ով պետք է աներ, ոնց պետք է աներ, դրա մասին մենք պետք է հասկանանք։ Ստեղ պետք է գնահատական տանք, սա մեկ։ Երկրորդը, կապված տնտեսական հետևանքների մասին։ Մենք պետք է վարկերի մասին, երբ որ խոսում ենք, պարոն վարչապետ, պետք է հասկանանք, մարդը եթե աշխատում է եւ ապրում է օրվա ռեժիմով, ասենք տաքսու վարորդ է, ընդունենք, ստանում է 4 կամ 5000 դրամ, ունի նաեւ սպառողական վարկ, մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ 550000 մարդը պետք է գնա անհատական մոտեցում ունենան, այսօր մենք ունենք 1,650,000 վարկառու, դրանցից 550000-ը սպառողական վարկեր ունենք, 550000-ը ֆիզիկապես անհնար է, որ բանկային համակարգը կարողանա սպասարկի։ Մի կողմից պետությունը ինքը պետք է ընդունի մի հատ այդ նվազագույն նշաձող, մի ինչ որ աջակցություն տա, որովհետև եթե ինքը վարկը չփակի, պետք է ապրի, չի էլ կարողանում ապրի։ Մյուս կողմից այդ ձեր ասած ծրագրային պրոյեկտները, դրանք տարբեր բիզնեսներ են։ Տաքսու վարորդը ծրագրային բիզնես չի անում, մարդը ապրում է, կամ մատուցողը, կամ բարմենը եւ այլ եւ այլը։ Դրա համար այս առումով ես կարծում եմ, որ պետությունը ինքը իր վրա պետք է վերցնի, ինչքան էլ դա այսպես այն որ ասում հաստուխին դու բանը դուր, որպեսզի կարթը, որպես ձուկ որսա, չէ, ավշուտ ձկնորսին։ Այս առումով մենք պետք է կարողանանք այդ բալանսավորված մոտեցում ունենանք։ Եվ երբ որ ես ներսես Երիցյանի, ստեղ կանգնած, այդտեղ նստած մարդիկ էլ տեղ էին, ասում է, թե այդ կորոնավիրուսը մեր տնտեսության վրա ինչ ազդեցություն կունենա, մարդը տեղից ժպտում էր, մարտի 5-ին։ Երբ որ պլենարն իստեր, ես ասում եմ, թե ինչ ազդեցություն կունենա, մարդ ուղղակի ժպտում էր, ասում է, հետո ես կզանգեմ կամ մոտենամ, ասեմ։ Այն ժամանակ այսօր ամեն օրը մի ամսվա, երկու, երեք ամսվա արժեք ունի։ Դրա համար ես նորից եմ ասում, մենք պետք է գնանք, իհարկե համախմբվելով, մենք պետք է գնանք պարետատան լիազորությունները ընդլայնված, այն ինչ որ տալիս է ամենք անենք, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ ստեղ ինչ-որ մի բան, միգուցե պետք է ժամանակին ճիշտ գնահատենք։ Ինչ վերաբերում է հաջորդ հարցերին, այսօր մենք տեսանք, որ օրինակ կառավարությունը պետք է կանխատեսելիություն ունենա։ Պղնձի գինը վերջի 10 օրում իջել է 5800-ից 5100, 5000-ը մինուսն է, այսօր 5137-ը, այդ մեր էքսպորտի 30%-ը դրանք գունավոր մետաղներն են, ինչ է լինում մեր բյուջեի հետ։ Կառավարությունը պետք է ամենօրյա ռեժիմով ասի, որ մենք գտնվում ենք այս կետում և մենք այս վնասները կարող ենք փոխհատուցել այս ինչ ճանապարհով։ Եվ իհարկե նաև մեր պատասխանատուները, դա մենակ չպետք է լինի կառավարության ղեկավարը, պետք է ժամանակ առ ժամանակ հանդես գան։ Երբ որ ես մի շաբաթ առաջ ասում եմ, որ պետք է մենք անցնենք կառավարման արտակարգ ռեժիմի, դա նշանակում է, որ ոլորտների պատասխանատուները, երբ որ դեռ պարեկ չկար, պետք է իրանց ոլորտների հետ կապված հարցադրումներով անպայման հանդես գային։ Ինչ վերաբերվում է ուրեմն սուբսիդավորման խնդիրներին, տեսեք ինչ է, մարդը ունի բիզնես, այդ բիզնեսը հիմա չի աշխատում,
Ինքը գալիս է վարկը հələ թողենք մի կողմ։ Կառավարությունը կարողանում է հասցեագրի, հասցեագրված որոշակի սուբսիդավորի, որոշակի ոլորտներ։ Թե չի կարողանում, սրա մասին մենք պետք է անպայման գնահատականներ տանք, եւ ես կարծում եմ, որ այո, պետք է նաեւ որոշակի վարկերի տոկոսներ, ոնց որ գյուղացիական վարկերնա, պետությունը կարողանա սուբսիդավորի, ոչ թե գնա բանկի հետ խոսա։ Բանկերը իրանք հայտնվելու են ոչ, այսպես ասեմ, ոչ նորմալ վիճակում, որտեւ բանկերի արժեթղթերը կամ բանկերի միջոցները գտնվում են այլ տեղեր համաշխարհային, որոնք նույնպես ռիսկերի տակ են։ Եվ վերջացնելով իմ խոսքը, ես ուզում եմ ասեմ, որ մենք կարծում ենք, որ մենք ունենք լրջագույն ռիսկ։ Այդ լրջագույն ռիսկը, օրինակ, մի բան եմ ուզում ասեմ, թոքերի ապարատի մասին մենք խոսեցինք, թոքերի շնչառական ապարատների։ Քանի հատ ապարատ կա։ Այդպես էլ մենք չիմացանք, թե այդ ապարատները քանի՞ս են, եւ երբ որ մարդիկ ավելանան, ապարատների մի մասը դրանք որակյալ ապարատներ չեն, որոնք, չեմ ուզում երկրի անունն ասեմ, ինչ արտադրության են, երբ որ ընդունենք Աստված չանի շատանան այդ ռիսկերը, ո՞նց ենք մենք սպասարկելու։ Իտալիա օրինակի մասին ես արդեն ասեցի։ Իհարկե, պարենային անվտանգության հարցը լրջագույն հարց է, եւ ես կարծում եմ, որ ստեղ առաջիկա դեռևս մի քանի շաբաթների ընթացքում չեմ կարծում, թե լրջագույն խնդիրներ կառաջանան, բայց ինչ որ մի պահի կարող են առաջանալ, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է կանխատեսենք 2-3, ոնց որ արդեն ասվել է, հիվանդանոցներ, որտեղ կոնցենտրացնենք, որտեղ ես չգիտեմ, թե վատատեսական սցենարը ոնց է լինելու։ Ես այսօր այդքան լավատեսական 4, այդքան էլ լավատեսական սցենար չեմ տեսնում, որ մենք կարող ենք 2-3 շաբաթում հաղթահարենք, դրա համար պետք է համընդհանուր մոբիլիզացիա լինի, սա այն խնդիրն է, որ բոլորի ընտանիքներում այս խոսակցությունը խոսվում է։ Այս խոսակցությունը ին կորոնավիրուսը այն է, որ բոլոր ընտանիքները սրա մասին խոսում են, եւ այս իզոլացիան մենք պետք է հասկանանք, եթե Երևանի փողոցներում, ռեստորաններում, բարերում երեք մարդիկ շատ էին, իմ գործընկերները, ես էլ եմ եղել, այսօր, վաղը, մյուսօր ի՞նչ է լինելու, մարդիկ չիմանալով, Իտալիայում էլ է տենց սկսվել է բարից, իհարկե կորոնավիրուսը ներմուծված վիրուս է, մենք այսպես չի արտադրվել, ինքը ներամուծվել Չինաստանից, բայց ես կարծում եմ, որ ուրեմն թողել միայն մարդկանց բարեխղճության վրա, գիտակցության վրա, այդքան էլ ճիշտ չի, պետք է պարետատունը կոշտ միջոցառումներ ձեռնարկի, եւ այն մարդիկ, ովքեր որ իրանց մաշկի վրա արդեն չեն հայտնում, որ իրանք պրոբլեմ ունեն, անպայման պետք է կոշտ օրենսդրությունը այս առումով աշխատի։ Թերևս այսքանը, շնորհակալություն։